ով Չարենցավանի Վանի հետ։ Ահա տեսնում եք Շիրակի մեկնարկային կազմը, քիչ անց կանդրադառնանք այն ֆուտբոլիստներին, ովքեր առաջին րոպեից են մասնակցելու հանդիպմանը։ Շիրակը եւս մեկ խաղ անցկացրել է Լորրիի հետ Գառնանային հատվածի մեկնարկ ավակ Ալիկ Արաքելյանի առաջնորդությամբ մտնում են խաղադաշտ։ եւ այսպես հանդիպումը մեկնարկեց, ակտիվացել է վերջին ռոպերին Շիրակը, բայց դեռ վտանգավորը չի ստեղծել։ Փոխանցում Արտեմ Ղևորյան։ Վտանգավոր հարված էր եւ գնդակը շեղության ծածավ բարձ դիրքից էր իհարկե Ղևորյանի հարվածը, եվ սակ Եվգենի Բուտնիկին։ Իսկ հս նախորդ դրվագի կրկնապատկերն է, այո։ Արման Հովանիսյանը, Հայկ Իշխան եւ հիմա Շիրակը դիրքային գրոհեր ձեռնարկում, կորցրեց գնդակը Էրիկ Վարդանյանը, Կարաբալիո Փոխանցում Միկիտա դա Татарկովին եւ Սերոժա Ուրուշանյանը իր վրա ընթող գործեր գրոյի վերջնական հարվածում, ահա։ Բաս թողեց Էրիկ Վարդանյանը։ Սակայն հարվածը դե գնդակը մնաց թիմի մոտ, Татарկով, Կարաբալյո, գալող է հարվածել, բարձր է հարվածը, առաջին մտանգավոր պա Փյունիկի կողմից Կարաբալյոյի հարված, ահա, ազատվեց Արման Ասլանյանի հսկողությունից, Էրիկ Վարդանյանը չհասցրեց խանգարել։ Սակայն բարձր էր Փյունիկի նորեկի հարվածը։ Նույնը վերաբերում է նաև Շիրակի, ահա, հենց այս պահին եղավ սխալ, Փյունիկը ինչպես կգործի, կկարողանա պատժել թե ոչ։ Եվգենի Բուդնիկ և Անտոն Կոբյալկոն խաղից դուրս վիճակում են այստեղ։ Այս անգամ իևս Փյունիկը ներեց, ահա Բուդնիկի գործողությունը փոխանցեց եւ ամեն դեպքում կոբյալ կունչեր եզրափակում նրա փոխանցումը Շիրակը իրացնում է ตุղանայինը, Արման Ասլանյանը ոտանգավոր էր եւ թիմակիցներից ոչ ոք չեզրափակեց փոխանցումը։ Այնտեղ էր Հովանես Նազարյանը, կարծես մոտ էր գնդակին, այո, վերջին պահին, վերջին պահին Փյունիկի պաշտպանը գնդակը դուրս հանեց դաշտի սահմաններից, շեղեց ուղությունը, եթե Աջ եզրը տեղափոխվում Շիրակի գրոհը, Սիլուե լավ է կողնորոշվում, Սիլուեն կարող է հարվածել, հարվածը։ Ընդհանրապես Սիլուեն ված չի համագործակցում թիմակիցների հետ, դա տեսել ենք նաև նախորդ երկու հանդիպումներում։ Թե նո, սակայն Փյունիկը վերադարձրեց գնդակը, Татарկով փոխանցում ցախ, կրկին միացել է գրոհին Արման Հովանիսյանը, հարված եւ Սպասոս Ստեփանովիչ։ Այսա վտանգավոր է։ Վերջապես որևէ գրող ունեցավ տնաբնական ավարտ հանգուսալուցում եւ մոտեր հաջողության կոբյալկոից ահասլանյանի հարված իր վրանց ունես գնդակը Փյունիկի պար Եվգենի Բուդնիկ հարվածում է այնտեղ ընդwidehatցին հարվածի ճանապարը բայց Փյունիկը հասնում է աջողության հյանալի գոլի եղենակե դառնում Փյունիկի նորեկներից այնտեղ եթե չեմ սխալվում Անտոն Բրատկովն է հիմա կտեսնենք կրկնապատկերը, բայց Տուգանայինը տալիս է իր արցունքը ու Փյունիկը առաջ անցնում հաշվի մեջ, շթվում էր թե վտանգը ավարտվեց, ահա Բուդնիկի այս հարվածից հետո իր վրա ընտունեց Հայկ Իշխանյանը, բայց Փյունիկի վերջո հասավ աջողության, շատ լավ հարված էր ընթացից Եվ Երևանյան թիմը դառնում է գոլի հեղինակ։ Ահա եւ այս, այս, այս փոխանցումը արդեն ճահասավ իր նպատակին Ռուդիկ Մկրճյան, Գևորգյան, Ասլանյանին փոխանցեց Արման Ասլանյան եւ Հերման Պենկով։ Այս հামারժեք պատասխան կարելի է համարել։ Փյունիկի ֆուտբոլիստները սխալվեցին եւ Շիրակը կարող էր հիմա պատժել հեր հարված Արման Ասլանյանի կողմից ու Հերման Պենկովը տիրեց գնդակին։ Չիկալի առաջին կեսում խոսեցի։ Դարպասապայի դիրքում մրցակցության մասին։ Իսկ հիմա գրոհում է Փյունիկը Ալի Կարաքելյան, շրջանցում է Հովանես Նազարյանին, հարվածում է։ Գրոհը դեռ չի ավարտվել։ Կարող է միանգամից հարվածել Փյունիկի խաղացողը հետ մղés Գնդակը Ստեփանովիչը։ Կրկին Միկիտա Տատարկովներ կարող էր դուբլ զեվակերpel Փյունիկի կիսապաշտպանը։ Ահա այստեղ Դավոյանը օգնության հասավ Նազարյանին բայց գրողը նաև շاؤنակություն ստացավ տատարկովին ընդ որում շատ ուժ դիմավորեցին ու նա հասրեց նախապատրնտակ աշիրակը հաշիվ հավասարեցնելու համար Միկիտա Տատարկով խաղի միակ գոլի ղերինակը Ղարաբալո են փոխանցեց Կոժուշկո եւ գոլ վարքյանները առաջ նշեցի որ Կոժուշկոն իհարկե տատիրը էր առաջին գոլը խփել Փյունիկում եւ դա տեղի է ունենում հանդիպման ավելացված ժամանակի առաջին րոպեին այս անգամ էլ անքյունայինի խաղարկումից հետո տատարկովը մասնակցեց կարաբալյոն դարձավ գոլային փոխանցման հերինակ եւ օլեկ կոժուշկո Փյունիկի նորեկներ